Ճիշտ ասած երևույթներ են լինում, երբ ակամա մտածում ես, արդյոք մենք 21-րդ դարում ենք ապրում։ Այդ երևույթներից երբեմն եզրակացություն ենք անում, որ ապրում ենք 19-րդ դարում, 18-ում, նախնադարում, որոնց պաշտոնավորներ վերաբերում են այնպես մարդկանց հետ, ինչպես իրենց ճորտերի կամ ստրուկների հետ։ Որոշ պաշտոնավորներ անգամ բյուրոկրատ են, որ նրանց կնախանձեին նույնիսկ ցարական Ռուսաստանի բյուրոկրատները եւ այլն։ Այս մտորումները ինձ այցելեցին, այդպես ասենք, երկու իրադարձությունների պատճառով։ Առաջինը դա Հովհաննես Թումանյանի տուն-թանգարանի Երևանում գտնվող ցուցադրությունն էր, որը արգելվեց մշակույթի նախարարության կողմից։ Երկրորդը Ալեքսանդր Լապշինի ներում շնորհելը Ադրբեջանում։ Պարզեմ միտքս, սկսենք սկզբից։ Այս տարի լրանում է 80-րդ տարելիցը, եւ դժնդակ 1937 թվականին տեղի ունեցավ մասսայական աքսոր եւ ձերբակալություններ։ Եվ Հովհաննես Թումանյանի տուն թանգարանի տնօրենը Տիկին Թոխիկյանը որոշել էր խավարում վերնագրով ցուցադրություն կազմակերպել աստիճանների վրա Թումանյանի տուն թանգարանի, եւ այդ ցուցադրությունում ընդամենը ներկայացված էին այն անձանց գրությունները, առարկները, որոնք 20 թվականից մինչև 53 թվականը դավել են իրենց ազգին, այդ ազգի դահիճներն են եղել, աքսորելով մարդկանց, գնդակահարելով եւ այլն։ Պատմական փաստաթղթերի իլյուստրացիա ընդամենը, ուրիշտ լյուստրացիա, ինչպես ասում են այսօրվա։ Եվ ահա, պարզվում է, որ Ռուսաստանի արտաքին գործոց նախարարի խոսնակին դա դուրս չի եկել, կարծում է նրա կարծիքով, թե դա հակառուսական ինչ-որ ակցիա է։ Հարգելի բարեկամներ, գալով խորհրդային երկրին, պետք է ասենք, որ խորհրդային երկրում այնքան լավ բաներ կային, որ այսօր նույնիսկ երազելն անհնար է։ Մենք չենք շխտում դա, եւ եղել են հրաշալի կոմունիստներ, կարող ենք անուններն էլ տալ՝ Խանջյանը, Մուրադյանը, Ստեփան Շահումյանը, վերջապես մեր օրերից ասենք Անտոն Երվանդի Քոչինյանը, Դեմիրճյանը, մեր տեղի ղեկավարները։ Ես չեմ խոսում, որ կոմունիստական գաղափարախոսությունը իսկապես ծնում էր մարդկանց, ովքեր հերոսներ էին, այնպես ինչպես ենթադրենք Մետալուրգ Արշակ Ղազարյանը, աշխատանքային հերոս, ով տեսնելով արտահոսքը լավայի հալված պղնձի, գրեթե իր մարմնով էր փակել այդ արտահոսքը հանուն հայրենիքի, որ պղինձ էր պետք, նրան այդ խիզախության համար տվեցին հերոսի կոչում։ Բայց եղան նաև մարդիկ, որ աքսորավայրի ժամանակ, ինչպես ասում են, լսել եմ, Ուզուլարի գյուղապետը օրինակ, այսօրվա Ուզունի, երբ որ նրան հանձնարարում են ցուցակ կազմել, թե ում պետք է աքսորել, նա երկար մտածելուց հետո տանում է իր եւ իր ընտանիքի անդամների անունները, ասելով, թե ես ում բերան տամ, բոլորն են ռաշպար մարդիկ են։ Եվ այն է եղել եւ այն։ Եվ ահա, այդ ցուցադրությունը որևէ քաղաքական նպատակ չէր հետապնդում։ Պարզապես մեր դավաճաններին, նրանք, ովքեր ժամանակին շատ ոտ, ահավոր ոչրագործություն են գործել իրենց իսկ ժողովրդի նկատմամբ, նրանց բացահայտող որոշ փաստաթղթեր, պատմական փաստաթղթեր են ցուցադրվել։ Եվ ցիցաղելի է, որ Ռուսաստանի արտաքին գործոց նախարարության խոսնակ Մարիա Զախարովան հայտարարել է, թե Նարինե Թոխիկյանի այդ նախաձեռնած ցուցադրությունը կապված բոլշևիկների, բոլշևիկ հայերի հետ դիտում է հակառուսական ցույց։ Ցիցաղելու է ինչու։ Եթե մենք ասենք, որոշենք, որ պատմահայրերի, պատմահոր կամ մեկ ուրիշ պատմիչների գրածը լյուստրացիայով ցույց տանք, ասենք, որ ենթադրենք, Վեստ Սարգիսը դավաճանել է հայերին եւ Անի մայրաքաղաքը հանձնեց բյուզանդացիներին, այդ ցուցադրությունից հետո հույները պետք է բողոքեն մեր դեմ, թե դուք հակահունական պրոպագանդա եք տանում։ Եթե մենք ասենք, որ Արծունի իշխանները, Սենեքերիմ Արծունին, Բյուզանդիային հանձնեց Վասպուրականը դավաճանաբար, հույները դարձյալ պետք է բողոքեն։ Եթե ասենք, որ Վասակը դավաճան էր, թեև իմ կարծիքով նա դավաճան չէր, այդպես տարածված է, պարսիկները պետք է բողոքեն, թե ինչու եք մեզ օգնած այդ զորավարին, այդ մարդպանին
համարում դավաճան։ Դա մենք մեր ընտանիքի, այսպես ասած, աղբն ենք ցույց տալիս ի դաստիարակություն եւ ի ահազանգ այն բանի, որ հանկարծ այսօր չծնվեն այդպիսի մատնիչներ, մանավանդ որ նրանց սաղմելն արդեն զգացվում է։ Իսկ ինչ էր գրած այդ թանգարանային լուսրացիաներում։ Ես կուզենայի իմ երկու բան ասել, որպեսզի հերոստատիտողը լավ իմանա։ Բանն այն է, որ հայր բոլշևիկ Արտաշես Կարինյանը, օրինակ, իր ժամանակին գրել է. պետք է վերջ տալ հայության հավաքման գաղափարին Հայաստանում, մի գաղափար, որ մինչև այժմ էլ ապրում է ժողովրդի զանգվածների գիտակցության մեջ։ Եվ առաջարկում է մի քանի կետեր, եւ այդ կետերից մեկն էլ կուզենայի ընթերցել ձեր համար։ Երկրի մեջ եղած 300 000 արևմտահայ գաղթականությունը ցրել լայնածավալ Ռուսաստանում մեջ։ Դա հայ մարդու, ազգասեր մարդու, պետականություն, ազգային պետականություն ունեցող մարդու գրվածք էր։ Այդ են գրել այդ ցուցադրության մեջ, կամ Անաստաս Միկոյանի գրությունը։ Հայ շովինիստները հենվելով իմպերիալիզմի դաշնակիցների վրա առաջ են քաշում հանցավոր քիմերային գաղափար պատմական Հայաստանների սահմաններում Հայաստան կառուցելու։ Եվ առաջարկում է, որ մեր կուսակցությունը չի կարող սատարել այդ գործին, պետք չէ որ Հայաստանն ունենա պետականություն։ Ես կուզենայի ձեզ համար ընթերցել շատ շատերիդ անհայտ մի գրություն, թե ինչպես 1920 թվականի սեպտեմբերի 20-ին մի խումբ բոլշևիկներ, Կասյանը, Մռավյանը, Նուրիջանյանը, Ամիրխանյանը, Դովլաթյանը, Հովանիսյանը հույժ գաղտնի նամակ են գրում Բաքվից, 20 թվական, հիշեք այդ օրերի իրադարձությունները։ Ինչ են գրում նրանք այդ հույժ գաղտնի փաստաթղթում, որ հետո ասում են կարդալուց հետո, իրագործելուց հետո անպայման արել։ Քեմալական Թուրքիան, գրում են նրանք, խորհրդային Ռուսաստանի դաշնակիցն է եւ պայքարում է իր ազգային ազատության համար ընդդեմ իմպերիալիզմի։ Հանրապետական Հայաստանի հաղթանակը Թուրքիայի վրա կնշանակի իմպերիալիզմի ուժեղացումը մեր զավոր արևելքում եւ կվտանգի հեղինակությունը։ Անդրկովկասում ապա նաեւ արևելքի խորհրդայնացումը։ Հայ բոլշևիկ կոմունիստների խնդիրը պետք է լինի, գրում են նրանք եւ կարգադրում են արագացնել Հանրապետական Հայաստանի պարտությունը, որով եւ կարագացվի Հայաստանի խորհրդայնացումը։ Այսինքն հայկական բանակը, որ մարտնչում էր թուրքերի դեմ, պետք է անպայման պարտության ենթարկվեր։ Սրա համար պետք է, առաջին, գրում են նրանք, կազմալուծել հայկական կռվող բանակը, կազմակերպել դասալքություն, ռազմաճակատում հատկացնել զինվորներին, որպեսզի նրանք չկրակեն առաջացող թուրքական զինվորների վրա, չենթարկվել սպաների հրամաններին, հարկ եղած դեպքում ոչնչացնել նրանց։ Ահա այս պատմական փաստաթղթերն են ցուցադրվել։ Մենք էլ ենք կրկնում մեր դավաճանները, որոնց պետք էր ի վերջո ժողովրդի լայն մասանները ճանաչեին։ Ես ուզում եմ ձեզ համար ընթերցել նաև Եժովի 1937 թվականի նամակը Յոսիֆ Ստալինին։ Ինչ է նա գրում։ Ընկեր Ստալինին, ընկեր Միկոյանը խնդրում է Հայաստանը հակասովետական տարերից մաքրելու նպատակով թույլատրել գնդակարել լրացուցիչ 700 մարդ։ Առաջարկում եմ գնդակարել 1500 մարդ, ինքներ իր կողմից ավելացրել, ընդհանուր առմամբ նախորդ հաստատված թվի հետ ընդհանուր առմամբ 2000 մարդ, եւ գնդակարել են 2000 մարդ։ Որքան էլ մենք հպարտանանք, ճակերտավոր ասած, որ Միկայանը լորեցի է ծնունդով, բայց եղել է, չէ, այդ փաստերը միջև հիմա էլ կան։ Բազմաթիվ դարձյալ փաստեր կան, չեմ ուզում ես ծավալվեմ, պարզապես ուզում եմ ասել, որ այդ թվականին, երբ որ բոլշևիզմը հաղթեց, այդ վայ բոլշևիկները, որովհետև ինքը, կոմկուսը եւ բոլշևիկները չէին ցանկանա այդպիսի կեղտեր ու դավաճաններ ունենալ, ինչ արեցին նրանք 23-28 թվականներին Հարուն Հայաստանի անկախության մարտնչած 1500 սպաների ձերբակալելուց հետո արտաքսեցին եւ կացնահարեցին, ոչ թե գնդակահարեցին։ Նրանց մեջ էին Մովսես Սիլիկյանը, Թովմաս Նազարբեկյանը,
Atabek Bey Mamikonyan'ı, Vartan Tellalyan'ı, Makedon Ohancanyan'ı, Sergey Miolçan'ı, Hamazat Sırbanzıtyan'ı, Herant Bey Markaryan'ı, Levon Yengibayran'ı, Հրամանատարներ, գեներալներ, ովքեր շահեցին Սարդարապատի Բաշապարանի և Հարակրիստոսի ճակատամարտը, ովքեր մարտը չեցին, և գիտեք ինչ արեցին նրանք, զգալով այն տրամադրությունները, որ հայերը չեն ցանկանում իրենց սպաներին կացնահարել, Ղանթարի շուկայից կանչեցին միս վաճառող թուրքերի, և նրանք բոլորի աչքի առջև նրանց կացնահարեցին, այդ մասին է այդ ցուցադրությունն եղել, ինչ հակա ռուսական բանկ այդտեղ, և անգամ եթե լինի, մենք ինքնիշխան պետություն ենք, ես չէի ցանկանա հակառուսական տրամադրություններ լինեն, և չէի ցանկանա ընդհանրապես հակա այլ ազգերի նկատմամբ տրամադրություններ ունենանք, որտեղ մենք այն գլխից խաղաղասեր և բարեկամ ժողովուրդ ենք, բոլորի նկատմամբ, բացի իհարկե մեր ոխերիմ հարևաններից, աղմուկ բարձրացնել և արգելել տալ այդ ցուցադրությունը, մերոնք էլ ակաժները թափ տալով զանգահարում են և ասում են, խիստ քաղաքականացված է, պետք է փակել։ Հիմա կրկին հարցան, որ դարում ենք ապրում։ Երկրորդը, որի մասին ես կուզենայի խոսեի, Ալեքսանդր Լապշինի մասին է։ Հիշում եք այդ բլոգերը, որը ամենաշատ ընթերցողն ուներ, շուշտ 19,000 ընթերցող, եղել էր Ղարաբաղում, եղել էր Հայաստանում մի քանի անգամ, գրել էր, ասել էր, որ հայերի պայքարն արդար է, և ահա Բելարուսում նրան ձերբակալում են, քանի որ հայտնվել էր ադրբեջանական սևծուցակում, ուղարկեցին Ադրբեջան, դատեցին 3 տարի ժամանակով, նա և Ռուսաստանի և Իսրայելի քաղաքացի էր, որովհետև մայրական կոմիսարիա է, և ահա Ալիևը որոշում է նրան ներում շնորել, և ինչ եք պատկերացնում, նույն այդ Ալեքսանդր Լապշինը պարզում է սովորական տականք է, ազատվելուց հետո թե առաջ նամակ է գրում Ալիևին, և ինչ է ասում, գիտեք, դուտ է մեկը թերս է ձեր համար, ուրեմ է գրել է, անսահման շնորհակալ է, զղջում է իր արարքների համար, և ընդգծել է, որ տարասարշրջանում զարգացումների մասին հավաստի տեղեկություններ չի ունեցել, երբ այցելել է Լեռնային Ղարաբաղ, այժմ ես ստացել եմ անվիճելի ապացույցներ, Ղարաբաղը կա և կլինի Ադրբեջանի հողը, գրում է նա, հուսով եմ, որ Ղարաբաղի հարցը կկարգավորվի Ադրբեջանի տարածքային ամբողջականության սկզբունքով, և առողջություն է ցանկացել Ալիևին, Ադրբեջանի ժողովրդին էլ օկուպացված հողերի շուտապույտ ազատագրում, սա այն մարդն է, որ ընդամենը մի քանի ամիս առաջ գտնում էր, որ հայերի պահանջը արդարացի է, մի դավաճանել սա է, սա իր սկզբունքներին է դավաճանել, մարդկային սկզբունքներին, հիմա եթե մենք սկսում ենք, ասում ենք հայերս, որ Լապշինը դավաճան է, նենգամիտ է, դրանով վիրավորում ենք իսրայելցիներին և ռուսներին, ապսուրդ է, եթե մենք ասում ենք, որ, և արդեն միջազգային մամուլն է գրում, 7 միլիոն դոլար կաշակ վերցնելով Հունգարիան Մարդասպան Սաֆարովին հանձնեց Ադրբեջանին և նա այնտեղ հերոսացավ, դրանով վիրավորում ենք որևէ մեկին, այս ամբողջ պատմությունը, հարգելի բարեկամներ, ինձ հիշեցնում է մի բան, մեր գյուղում, որ մեծ մասամբ գաղթականներ են բնակվում, ժամանակին հարուստ աղաներից մեկը, այդպես ասենք, ունենում է մի նոքար, Ակրիբազ անունով, Ակրիբազը որ փելինում, ավելի շուտ անհայտ հորից ծնված մեկը, անբարոյական մորից, խղճում է իր տանը նոքարը, մի օր այդ աղան կանչում է Ակրիբազին, ասում է, այս ձեղը, բրիձը, բանը, կտանես ապարանի, ես դի իմ քիրվային կտաս, ասակ իրեն կարոտել ենք, ջերմ բարևներ, ու վերջում ասում է, քու կաթն ու գյորը Ակրիբազ ջան, իրեն ասա, Ակրիբազը գնում է, հետ է գալիս, որոշ ժամանակից այդ Եզդին է գալիս հյուրընկալվում գյուղում, բայց իր քիրվայի տանը գիշերելու փոխարեն այլ տեղ է գնում, մեր գյուղացի այդ մեծահարուստը խիստ վիրավորվում է, գնում է Եզդու մոտ, ասում է, քիրվա, ինչու իմ տուն չեկար, բոլորը գիտեն, որ դու իմ բարեկամն ես, սա էլ թե Բաքվարաս նարացեր, քունոքարի հետ եղու բերինձ ես ուղարկում, հետ էլ ասում ես, թե քուրդնովա այդ, Եզդինովա, զզվցրեց, չենք պրսնում, մարդը զարմանում է, կանչում է Ակրիբազին, Ակրիբազ, ինչ ես այդպես սուտ բաներ խոսել, Ակրիբազը պատասխանում է, աղա ջան, բա դու չասիր քու կաթն ու կյորը ասա, բա իմ կաթը հարամ չի, ահա այդպիսի հարամ կատկերացներն է լինում, նենք դավաճաններ,
Իսկ ինչպիսի կաթ են կերել նրանք, ովքեր պաշտպանում են նրանց, դատեցեք ինքներդ։